Պորտուն ամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Ստեփանակերտում մեկնարկել է Տաշիր բարեգործական հիմնադրամի 2016 թվականին Արցախի ընտանիքներում ծնված 4-րդ երեխաներին 4000-ական ԱՄՆ դոլարի դրամադրման ծրագիրը։ Մանրամասները թողարկման առաջին տեսանյութում։ Դարին որպես հայ բարեգործության գլխավոր ներկայացուցիչ եւ ամենամեծ բարերարն ընդհանուր առմամբ հայության այսօր հանդիսանում է Սամվել Կարապետյան։ Այս գումարը եւս նպաստել է, որ ծնվեն երեխաներ։ Եվ այս երեխաների թվում են հաստատ մեր ապագա Վիկտոր Համբարձումյանը, մեր Ռոբերտ Աբաջյանը, մեր Արտուր Ալիսանյանն ու Հենրիկ Մխիթարյանը եւ մեր մնացած լեգենդները։ Այո, այս դահլիճում հաստատ կունենանք նաև Սամվել Կարապետյան, մարդ, որը տարիներ հետո կշարունակի այդ գործը և տա Աստված այդպիսի համբավ կունենա։ Եկեք բոլորս նորից շնորհակալություն հայտնենք մեծատառով մարդու, անունով մարդու, մեծ բարերար Սամվել Կարապետյանին և համոզված լինենք, որ ծրագիրը իր նշանակությունը կունենա Արցախի զարգացման առումով։ Երբ մեր ընտանիքում ծնվեց 4-րդ երեխան, երջանիկ էինք, խանդավառված, զգում էինք, որ յուրաքանչյուր հայ պիտի ունենա առնվազն 40 բռունց, որ արժանի հարված տա թշնամուն։ Այսօր Տաշիր ընկերությունը կրկնապատկում է մեր ուրախությունը 2016 թվականի 4-րդ երեխայի ծննդյան կապակցությամբ յուրաքանչյուր ընտանիքի տրամադրելով դրամական պարգև։ Երախտագիտության խոսք ենք ուզում ասել Տաշիր ընկերության հովանավոր պարոն Կարապետյանին նման մարդասիրական վեհ արարքի համար։ Շնորհակալ եմ նոր հնչած լավ խոսքերի համար, շոյված ենք շատ։ Ես այստեղ հետևում էի, շատերը երեխաների հետ էին եկել ու նկատեցի, որ վառ արտահայտված ինձ լուսավոր երեխաներ են, բոլորս սիրուն, ինձ ոնց որ արևի լույս շող լինեն։ Աստված ձեր հետ, ձեր ընտանիքների հետ, կուզենայի մի խոսք ասել, իմաստունների խոսքը, ասում է, ճակատամարտերը հաղթում են քաջ զինվորները, սակայն հակամարտությունները պատերազմը, մայրերը, մայրերն են հաղթելու մեր հակամարտությունները, որտեղ իրանք են մեր ազգին նոր ծնունդ տալու, օրնություն տալու մեր հողին։ Շնորհակալ եմ ձեզանից, որ օրնություն եք իջեցնում մեր հողի վրա։ Շնորհակալություն։ Լոռու մարզային փրկարարական վարչությունը հանդես է եկել տարեկան հաշվետվությամբ 2015-ի համեմատ 2016 թվականին արտակարգ դեպքերի աճ է գրանցվել։ Զեկույցը լսել է արտակարգ իրավիճակների փոխնախարարը, դեպքերի ցուցանիշները հաջորդիվ։ Ինչպիսին է եղել 2016 արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարարական վարչության համար։ Վարչությունը հանդես եկավ տարեկան հաշվետվությամբ։ Զեկույցներին հետևում են այն փոխնախարարը, փրկարար ծառայության տնօրենի տեղակալը, մարզի ղեկավարն ու ոլորտի ներկայացուցիչներ։ Առաջին ճգնաժամային կառավարման կենտրոն ունեցող մարզում 2016-ին գրանցվել է 842 դեպք, որոնց հետևանքով զոհվել է 41 ու մարմնական վնասվածք ստացել 498 մարդ։ 2016 թվականի ընթացքում 2015-ի համեմատությամբ մարզում գրանցված արտակարգ դեպքերի ու պատահարների թիվն աճել է 146-ով կամ 10.3%-ով, զոհերի թիվը նվազել է 8-ով կամ 10.3%-ով, իրավորների թիվը աճել է 112-ով կամ 22.5%-ով,
Պարտության պետը նշեց, որ արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության համակարգի օպերատիվ նախապատրաստման ուղղությամբ պլանավորվել եւ իրականացվել է հրամանատարաշտաբային ցուցադրական։ Հատուկ տակտիկական ուսումնավարժություններ ու օբյեկտային վարժանքներ, որոնց արդյունքում հստակեցվել են համայնքներում արկախնդիրներն ու բացթողումները։ Պարտության պետի հավաստմամբ աշխատանքներ են տարվել ԿԱՊ-ի եւ ազդարարման ուղղությամբ, ճշգրտվել են մարզի համակարգի բոլոր մակարդակի մարմինների ղեկավար կազմի ազդարարման եւ տեղեկատվության փոխանցման սխեմաները։ Մի շարք աշխատակիցներ վերապատրաստման են անցել արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայում։ 2017-ի անելիքները ևս հաշվետվության օրակարգում էին։ 2017-ին նախատեսվում է Լոռու մարզում կատարելագործել արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության եւ քաղաքացիական պաշտպանության գիտելիքներն ու հմտությունները։ Հաշվետվությանը զեկույցներով հանդես եկան նաեւ մարզային ՀՐԴՀ-ին ու տեխնիկական անվտանգության տեսչությունը։ Ըստ վերջինիս տեղեկատվության մարզում գրանցվել է 240 ՀՐԴՀ, որոնցից 6-ը խոշոր, 4-ը առավել խոշոր ՀՐԴՀ-ներ են եղել։ 2015-ի համեմատ զոհերի թիվը նվազել է 3-ով։ Տեսչությունը խիստ ստուգումներ է անցկացրել բենզա- և գազալցականներում խախտում արձանագրելու դեպքում կազմել արձանագրություն ու համապատասխան տուժքի առել։ Փողնախարար Կարապետյանը նկատեց թվերի անճշտությունը, հարցնել չուշացավ ու ուղղվեց մարզային փրկարական վարչությանն ու մարզային ՀՐԴՀ-ին ու տեխնիկական անվտանգության տեսչությանը։ 16 թվականին ՀՐԴՀ-ների հետևանքով 3 զոհ են մնացել։ Դուք ասում եք 3, ինքը ասում է 1։ Ոնց հասկանալ այդ տարբերությունը։ Ոչ թե հարյուրավոր զոհերին մասը չի, կամ 1-ը, կամ 3-ը, որն է խնդիրը։ Ձեզնից 1-ը սխալ է։ Ուրեմն պարոն փոխնախարար, ես քթերի տեսքով հետևելով, ավարտեց հետո քչեշներ տեքտը, ազգանյուրով քչեշներ, զոհերի դուրը դիմանակ ոնց, եթե կա իրանք կա, որ չպետքով եկել, քթերը բաթը։ Զեկույցներով հանդես եկան նաև տեխնիկական անվտանգության ազգային կենտրոն ՊՕԱԿ-ի Լոռու մարզային տեխնիկական անվտանգության բաժանմունքի պետը, ով նշեց, որ հաշվետու տարում 818 փորձաքննություն է իրականացվել։ Հիդրոթերևութաբանության և մթնոլորտային երևույթների վրա ակտիվ ներգործության ծառայության մարզի 13 դիտակայանից 11-ը վերազինվել են նորագույն սարքավորումներով։ Փողնախարար Կարապետյանը առանձնահատուկ շնորհակալություն հայտնեց հիդրոթերևութաբանության և մթնոլորտային երևույթների վրա ակտիվ ներգործության ծառայության ՊՕԱԿ-ին, նշելով դստեղ համայնքի աշխատակիցների նվիրումն ու պատրաստվածությունը, որ այսօր մարզում կա ռադիոլոկացիոն ծառայություն, ինչը հանրապետությունում 2 տեղ է գործում՝ մեկն Արագածոտնում, մյուսը Լոռիում։ Նախարար շնորհակալություն հայտնեց Լոռեցի փրկարարներին փրկարական վարչությանն իրենց աշխատանքի համար, նշելով, որ նախարարությունը քայլեր է ձեռնարկելու համակարգը մարզում ավելի զինելու համար։ Փողնախարար Կարապետյանը նկատում է եւ բարձրաձայնում, որ համակարգի կայունությունը պատրաստվածությունն իհարկե լուսահոգին նախարար Արմեն Երիցյանի ջանքերի շնորհիվ է նաև ընդգծելով նաև արդեն նախկին վարչության Պետրաճ Անտոնյանի նվիրումն աշխատանքին։ Իսկ փողնախարարի հանձնարականը բոլոր վարչություններին ու ծառայություններին մեկն էր։ Չափազանց հարգանքով քաղաքացիներին մոտենա միայն օրենքի տարից ելնելով անհարմար չանհանգստացնել Թիմի առողջ ու պատրաստված մթնոլորտը նկատում է նաև մարզի ղեկավարն ու բարձր գնահատում նրանց կատարած աշխատանքը։ Լոռու մարզային փրկարարական վարչության, ուղարկի հրշեջ փրկարարական ջոկատի դիմանատար, փրկարարական ծառայության փոխնդապետ Սելյան Քյասմիրազյանի, մասնագիտական բարձր պատրաստականության 2016 թվականի ընթացքում ծառայական մատակարարությունները բարեկորչորեն կատարելու համար։ Ծառայողական պարտականությունները բարեխղճորեն կատարելու համար Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության մի խումբ աշխատակիցներ շնորհակալագրեր եւ հուշանվերներ ստացան, ինչպես Մարսպետի, այնպես էլ Վանաձորի, Ալավերդու, Սպիտակի, Տաշիրի եւ Ստեփանավանի քաղաքապետերի կողմից։ Ծառայում Հայաստանի Հանրապետության։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Yandex ընկերությունը ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի հետ համատեղ հանդես է եկել ծրագրավորման նոր նախագծով։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում բացվել է Yandex ընկերության ծրագրավորման դպրոցը, որտեղ անվճար կսովորեն Լոռեցի դպրոցականներ։ Սևան Շահնազարյանը Վանաձորի պոլիտեխնիկական դպրոցից է որոշել է դառնալ ծրագրավորող, ոլորտն ուսումնասիրում է արդեն 1 տարի Yandex ընկերության դպրոցի մասին իմացել է ու սեփական որոշման համաձայնել մասնակցել մրցույթին։ Նախորդ փուլերին հաջողություն գրանցել ու արդեն ընդգրկվել է Վանաձորի Yandex ընկերության ծրագրավորման դպրոց։
Հնաձորի տեխնոլոգիական կենտրոնում տեղի ունեցավ Yandex ընկերության ծրագրավորման դպրոցի պաշտոնական բացումը, այն ընկերության ու ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի համատեղ նախագիծն է 9-11-րդ դասանների աշակերտների համար, ովքեր ցանկանում են ձեռք բերել ծրագրավորման հմտություններ։ Ծրագրի նպատակն է աշակերտներին ծանոթացնել ծրագրավորմանը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, աշխատանքի հեռանկարներ ստեղծել նրանց համար և նպաստել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացմանը Լոռու մարզում, որը 2017-ին հայտարարվել է Smart Mars։ Այսպիսով Smart Mars-ում Yandex-ը նմանօրինակ իր առաջին ծրագիրն է կյանքի կոչում։ Առաջին անգամ նման կազմակերպություն իր երկրից դուրս ծրագիր է, որ Երևանում չի, Վանաձորի մասին։ Դա ասենք։ Ամեն մարդու չէ ծրագիրը, մասկոպի խոսքերի առաջինը մենք Smart Mars-ին ենք, որը շատ ոգևոր չէ կարևոր։ Լոռու մարզ պետական օրգանիզանի անունից ողջունեմ ձեր մուտքը Լոռու մարզ, մասնավորապես Վանաձոր քաղաքի հրաշալի տեխնոլոգիական կենտրոն, և համոզմունք հայտնեմ, որ Yandex-ի մուտքը մեր մարզ, մեր քաղաք իր բավականին դրական արձագանք կբերի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Yandex ընկերության ներկայացուցիչներն էլ իրենց խոսքում ընդգծեցին, որ Հայաստանում բարձր է գիտական կադրերի մակարդակը, համոզված են, որ տաղանդավոր երեխաներին կարող են օգնել բացահայտելով նրանց մեջ մեծ ներուժը։ Պաշտոնական բացումից հետո երեխաներին ուղեկցում են այն դասարան, որը Yandex-ի դպրոցն է լինելու և որտեղ էլ կանցկացվեն դասերը։ Այս դասասենյակում արդեն հունվարի 21-ին կսկսվեն դասերն ու կտևա 1 տարի։ Ծրագրավորման լեզվի հմտությունները սերտելուց հետո իրենց ուժերը կփորձեն փոքր նախագծերում ու դասընթացը բարեհաջող ավարտից հետո էլ կստանան Yandex ընկերության ծրագրավորման դպրոցի ավարտական վկայական։ Կրթության ու գիտության նախարարն էլ համոզված է, որ Smart ուղին բռնած մարզում Smart դասասենյակների հիմնան կողքին ծա ևս մեծ հնարավորություն է ոլորտը մարզում զարգացնելու համար։ Այսպիսով Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիական կենտրոնում գտնվող Yandex-ի ծրագրավորման դպրոցում Լոռեցի դպրոցականները կսովորեն անվճար։ Նշենք նաև, որ այս ուսուցման ծրագրի մասնակցելու հայտ ներկայացրել են 147 դպրոցական, որոնցից 28-ն են դրվել Yandex-ի դպրոց։ Այստեղ էլ նրանց կդասավանդեն Yandex-ի տվյալների վերլուծության դպրոցում ընտրության անցած և ուսում ստացած մասնագետները։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Երկրապահ կամավորականների միության Լոռու մարզային վարչության անդամները նահատակած պուրակում հարգել են ասալայի զոհված մարտիկների հիշատակը։ Հոգեհանգստի կարգ ու ծաղիկների խոնարհում Գոհար Մովսիսյանի ռեպորտաժում։ 1975 թվականին մի խումբ լիբանանահայեր իրաքահայ գործիչ Հակոբ Հակոբյանի գլխավորությամբ որոշեցին հիմնադրել ընդհատակյա կազմակերպություն, որը զինված գործողությունների միջոցով հայկական հարցը կրկին կմտցներ միջազգային քաղաքական օրակարգ, Արևմտյան Հայաստանի ազատագրման նախադրյալներ կստեղծեր։ Այսպես հիմնադրվեց Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակը, որն ակտիվ գործունեություն է ծավալել 1975-1997 թվականներին։ Ասալայի ռազմական գործողությունները հիմնականում ուղղված էին թուրքական դեսպանատների, պաշտոնատար անձան, զինվորական և ոստիկանական հաստատությունների, թուրքական բիզնես միջավայրի, ինչպես նաև այլ երկրների պետական ու հասարակական այն կառույցների դեմ, որոնք դրամական կամ ռազմական օժանդակություն էին ցույց տալիս թուրքական պետությանը, խոչընդոտում ասալայի գործունեությանը։ Ասալան իր գոյության մասին առաջին անգամ հայտնեց, երբ ստանձնեց 1975 թվականի հունվարի 20-ին Բեյրութում եկեղեցիների համաշխարհային միության գրասենյակի ռմբահար պատասխանատվությունը։ Սրան հաջորդեցին շուրջ 200-ից 300 ռազմական գործողություններ, որոնց արդյունքում սպանվեց մոտ 100 և վիրավորվեց ավելի քան 200 մարդ, այդ թվում շուրջ 4 տասնյակ թուրք դիվանագետներ և այլ պաշտոնատար անձինք։ Ա
Հանաթորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու սրբոց նահատակած պուրակում տեղի ունեցավ հոգեհանգստյան կարգ Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակային մարտիկների համար, որոնք հանուն Սուրբ Գաղափարի անձնազոհաբար նվիրաբերեցին իրենց կյանքը։ Ասալան հիմք հանդիսացավ հայոց պահանջատիրության։ Այսօր տարեդարձն է Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի այն տղաների, ովքեր առանց հայրենիք տեսնելու և միայն քարտեզի վրա ճանաչելով Հայաստանի Հանրապետության տեղը Սովետական Միության, զինվորագրվեցին գաղափարին և հայ դատին, անզնուրացաբար մարտնչեցին այդ գաղափարի համար և նահատակվեցին։ Հիմնադիրն էր Գուրգեն Յանիկյանը, զառամյալ տարիքով հաշվի չառնելով ոչինչ և ոչ մի բանի կարիք չունենալով իր կյանքը նվիրաբերեց այդ սրբազան գործին։ Հանուն մեր կրնագրաված հայրենիքի և նահատակված հայ ժողովրդի։ Եվ իշնորիվ հայ գաղտնի բանակի առաջացավ արցախյան շարժումը հարկ բոլոր նահատակներին, և այսօր ունենք կանոնավոր բանակ, որը շարունակողն է գաղտնի բանակի։ Հարկ բոլոր նահատակներին, հարկ այն զինվորներին, որ այսօր էլ կանգնած են մեր հարապանց լեռների գլխին ու պաշտպանում են մեր խաղաղությունն ու անդորը։ Իսկապես ես համար պատմական օր է, հիշարժան օր է, գնահատել որ է այն առումով, որ մենք այսօր հարգանքի կույք ենք մատուցում այն մարդկանցը, ովքեր իրենց կյանքի նպատակը դրեցին հայրենիքի սրբությունը բարձրացնելը, հայրենիքի ցավը բարձրացնելը և այդ ցավը տարբերելը ամեն աշխարհ։ Ինչպես առաջացավ այս երևույթը, որը սարսափում է այսօր մեր թշնամին, որի անունը անգամ լսելուց։ Այս հիշարժան օրը մենք լավ ենք դիտակցում, թե ինչի համար ենք մենք հավաքվել։ Հայրենիքի համար այս հերոս տղաների, այս նահատակների հիշատակը գնահատելու, մեծարելու երևույթը ևս խոսում է այն մասին, որ այսօր մենք մեր մեծարման խոսքով դաստիարակում ենք մեր ապագա երեխաներին, մեր ապագա հայրենիքը պաշտպանողների, մեր հայրենիքի ներդարձակացողների։ Չգնահատել, չմեծարել նշանակում է լինել կույր, լինել ստոր, լինել ոչ հայ, և այդպես մենք տարապանքների մեջ շարունակենք այդպես էլ ապրել։ Ներկաները բարձր գնահատեցին Ասալայի անդամների սխրանքը, համոզմունքով, որ նման հերոսների հիշատակը վառ կմնա ինչպես ներկա, այնպես էլ գալիք սերունդների սրտերում։ Ասալայի հիմնադրման 42-րդ հոբելյանին ներկաները նաև ծաղիկներ խոնարեցին հայդատի պահանջատիրության առաջամարտիկների հիշատակը հավերժացնող արձանին։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այս թողարկման համար այսքանը, հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 22-ին օրվա երկրորդ կեսին 23-ի գիշերը շրջանների զգալի մասում սպասվում է թույլ ձյուն, 23-ի ցերեկը և 24-ից 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին արևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճան նաապես չի փոխվի։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ, այստեղ օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 4-ից 5 աստիճանով, ցերեկն է ապես չի փոխվի։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում
ստացվում է 5 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 14, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Գիշերն այստեղ օդի ջերմաստիճանը կնվազի 6 աստիճանով, սակայն առանց ստեղումների արևային եղանակ է սպասվում։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 0 աստիճան։ Օրվա առաջին կեսին հնարավոր է անպամացություն, օրվա երկրորդ կեսն արևային կլինի։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 8 աստիճան ցուրտ։ Սնդիկիսյուն օրվա առաջին կեսին կգրանցի մինչև 5 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային առանց ստեղումների եղանակ է սպասվում։ Երևանում հունվարի 22-ի օրվա երկրորդ կեսին 23-ի գիշերը սպասվում է թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 11, ցերեկը մինչև 5 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները անցանելի են։ Տիգրանաշենի ոլորաններում Սոտ Քարվաճար հատվածի 26-ից 35-րդ կիլոմետրին, Օձուն Ստեփանևան հատվածում Վարդենյազ լեռնանցքում տեղտեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, հաճելի հանգստյան կիրակի ենք մաղթում, ժպտացեք հաճախ, ցտեսություն։